հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես նախապես ներողություն եմ խնդրում թեմայի շեղվելու համար, բայց դրա համար ունեմ հարգելի պատճառ. Այսօր որպես ազգային ժողովի պատգամավոր թերևս վերջին հնարավորությունն է ինձ այս ամբիոնից ելույթ ունենալու համար. Ինչպես գիտեք, ամսի 17-ին 5-7 օրը նախորդ ես դիմում եմ ներկայացրել ազգային ժողովի նախագահային մանդատս վայրնելու մասին, եւ այս 5-7-ի կլրան այդ օրը։ Եվ ուզում եմ մի քանի շնորհակալական խոսքեր հայտնել 7-րդ գումարման ազգային ժողովի բոլոր պատգամավորներին արդյունավետ աշխատանքի համար, հատկապես այն պատգամավորներին, որոնց հետ այս ընթացքում անկախ իրենց քաղաքական հայացքներից եւ ֆրակցիայից կարողացանք կառուցել մարդկային ջերմ եւ լավ հարաբերություններ։ Առանձնատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ քայլը խմբակցությանը, ում հետ որոնց հետ մենք այս 2 տարիների ընթացքում մեր ընդհանուր նպատակներին ուղված եւ կայացրած որոշումներ ընդունեցինք։ Ես բոլորիդ մաղթում եմ ուժ, եռանդ, սեր եւ համերաշխություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։